Թեհրանի կենտրոնական եւ այլ հատվածներում, Սպահանում, Ղոմում, Թավրիզում եւ այլ բնակավայրերում պայթյուններ են որոտացել։ Հաղորդվում է մի քանի տասնյակ օբյեկտի խոցման մասին։ Ըստ իրանական ԶԼՄ-ների թիրախում են պետական եւ այլ կառույցների շենքերը, միջուկային կենտրոնները։ Հաղորդվում է վիրավորների մասին։ Reuters-ի տվյալով Իրանի հոգեվոր առաջնորդ Ալի Խամենեին Թեհրանում չէ, նա տեղափոխվել է անվտանգ վայր։ Տեղեկություններ կան, որ պայթյուններից մեկը եղել է նրա կեցավայրի մոտակայքում։ Հայտարարվել է Իսլամական Հանրապետության օդային տարածքը փակելու մասին։ Իսրայելից հայտարարել են, որ կանխարգելիչ հարված են հասցրել Իրանին։ Իսրայելի պաշտպանության նախարարի խոսքով առաջիկայում Իսլամական Հանրապետությունը կփորձի ավիահարվածներ հասցնել հրեական պետությանը, ուստի երկրում արտակարգ դրություն է հայտարարվել։ Օդային տարածքը փակվել է, բոլոր միջոցառումները հետաձգվել են, մարդկանց հորդորել են դուրս չգալ տներից։ Իսրայելի ընդդիմությունն աջակցություն է հայտնել իշխանության որոշմանը։ Հրեական պետության պետական հեռուստաալիքի տվյալով ռազմական գործողությունը ստացել է առյուծի մռնչոց անունը։ Դոնալդ Թրամփն էլ հայտարարել է, որ Միացյալ Նահանգները մասշտաբային ռազմական գործողություն է սկսում Իրանի դեմ։ Նրա խոսքով Թեհրանի գործողություններն անմիջական վտանգ են ներկայացնում Միացյալ Նահանգների եւ արտերկրում ամերիկյան ռազմաբազաների համար։ Կոչնչացնենք Իրանի հրթիռները եւ ռազմական արդյունաբերությունը, նրանք հովանավորում են ահաբեկչությունը։ Նրանք երբեք միջուկային զենք չեն ունենա, հավելել է Սպիտակ տան ղեկավարը։ Թրամփը կոչ է արել Իրանի Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսին վայր դնել զենքերը։ Լուրեր են շրջանառվում, որ հարվածները կարող են շարունակվել առնվազն 4 օր։ Նախորդին ԱՄՆ նախագահը հայտարարել էր, որ դեռ որոշում չի կայացրել Իրանի հետ կապված, սակայն դժգոհ է միջուկային գործարքի շուրջ բանակցություններից, որոնք մեկնարկել էին վերջին օրերին։ ԱՄՆ նախագահը պնդել էր, Իրանը չի կարող միջուկային զենք ստեղծել, հավելել, երբեմն հարկավոր է լինում ուժ կիրառել։ Թեև Թեհրանը եւ միջնորդի դեր ստանձնած Օմանը դրական էին գնահատել բանակցությունների ընթացքը։ Օմանի արտգործնախարարը հայտարարել էր, որ Թեհրանը պատրաստ է հրաժարվել հարստացված ուրանի պաշարներից եւ թույլ տալ ատոմային էներգիայի միջազգային գործակալությանը ստուգումներ անցկացնել երկրի միջուկային օբյեկտներում։ Պահպանվում է լարվածությունը նաև Աֆղանստան-Պակիստան սահմանին։ Փետրվարի 27-ին բռնկված բախումները եւ ավիահարվածները շարունակվել են։ Պակիստանից հայտնում են, որ թալիբների շրջանում զոհերի թիվն արդեն գերազանցում է 330-ը, 500-ից ավելի մարդ վիրավորվել է։ Հաղորդվում է, որ թիրախավորվել են Աֆղանստանի տարածքում գտնվող մի քանի տասնյակ օբյեկտներ կա դիրքային առաջխաղացում։ Քաբուլից տեղեկացրել են, որ պակիստանյան հարվածների հետևանքով զոհվել են նաև խաղաղ բնակիչներ, այդ թվում կանայք եւ երեխաներ։ ՄԱԿ գլխավոր քարտուղարը կոչ է արել Իսլամաբադին եւ Քաբուլին դադարեցնել ռազմական գործողությունները եւ կարգավորել տարաձայնությունները դիվանագիտության միջոցով։ Պետքարտուղարությունից նշել են, որ հետևում են ստեղծված իրավիճակին եւ աջակցություն են հայտնում թալիբների հարձակումներից պաշտպանվելու Պակիստանի իրավունքին։ Ավելի վաղ Պակիստանի պաշտպանության նախարարը հայտարարել էր Աֆղանստանում Թալիբան շարժման դեմ բաց պատերազմ վարելու մասին։ Խավաջա Ասիֆի խոսքով թալիբների կառավարությունն Աֆղանստանը վերածել է հնդկական գաղութի։ Երկրում հավաքել է ահաբեկիչների աշխարհի տարբեր ծայրերից, սկսել է ահաբեկչություն արտահանել եւ խլել է Աֆղանստանի ժողովրդի հիմնարար իրավունքները։ Պակիստանը ջանքեր է գործադրել բնականոն իրավիճակը պահպանելու համար, սակայն նրանք փորձեցին ագրեսիվ հարձակում իրականացնել Պակիստանի դեմ։ Մեր ուժերը վճռական պատասխան են տալիս, գրել էր նախարարը X-ի էջում։ Դիանա Գասպարյան, լուրեր։